սուտ է։ Այն մի անգամ ասացի, ճիշտ է, ասացի, ասել է Կալուգացի օլիգարխը, ասել է, թող Նիկոլ Փաշինյանը կանգնի, ասի, որ սուտ է, ես նստած ասեցի։ Ես նստած ասացի, որ սուտ է, եւ երաշխավորում եմ, թե չեմ երաշխավորում, այո, երաշխավորում եմ, եւ դա կապված է նրա հետ, որ ես ասում եմ, որ Լեռնային Ղարաբաղի հարցը, Ղարաբաղի հարցը փակված է, Ղարաբաղի հարցը չի շարունակվելու, վերադարձի թեմա Ղարաբաղ չի լինելու, վերադարձի թեմա Նախիջևան չի լինելու, վերադարձի թեմա Բաքու չի լինելու, վերադարձի թեմա Սումգայիթ չի լինելու, վերադարձի թեմա Կիրովաբադ չի լինելու, եւ վերադարձի թեմա Եվլախ չի լինելու, վերադարձի թեմա Գետաշեն չի լինելու եւ այլն եւ այդպես շարունակ։ Այո, երաշխավորում եմ։ Դա անհեթեթ թեմա է։ Դա կոնֆլիկտի թեմա է, դա խաղաղության թեմա չի։ Եվ սա այնքան ակնհայտ է, ես նույնիսկ զարմանում եմ, որ այսինքն դուք ասացիք հիմնական թեմաներից մեկն է քարոզարշավի։ Ասենք դա ինձ համար նորություն է, որ դա հիմնական թեմաներից մեկն է քարոզարշավի։